Ամերիկացի սենատոր Բոբ Մենենդեսը կոնգրեսին կոչ է արել դատարձնել աջակցությունն Ադրբեջանի կառավարությանը այդ տվում ռազմական Եվ հորդորել Վաշինգտոնին գանկնել այն դաշնակիցների կողքին, որոնք պայքարում են մարդու իրավունքների համար ու հետևում են պատերազմի օրենքներին։ Ճգնաժամը տհացելը ռուս խաղապահների ներկայության պայմաններում, որոնց ընդհանրվում էր պետք է հետևեին հրադադարի պահպանմանը։ Ադրբեջանի կառավարությունը Լեռնային Ղարաբաղում տարապանքի արշավը իրականացրել Ժնևի կոնվենցիաների բացահայտ խախտմամբ, հենց լաչնի միջանցքում կանանավորել մարդկանց, որոնք տեղափոխվում էին բուժման համար։ Ռուս խաղապահների անգործությունը մատնանշում է Շում ու ընտունում են նաև Ռուսաստանում ռուս քաղաքական վերլուծաբաններից շատերը մնում են այն համոզմանը, որ ռուսները Արցախում բացարձակ անգործություն են դրսևորել։ Ինչպես հայտնի է, ռուսական միջադեպը, որը պետք է լինեին խաղաղության յերաշխավորը Լեռնային Ղարաբաղում, նրանք պիտի կատարեին իրենց վերապահված գործառույթները եւ խոսքը ամենևինլ վերջին 1 օրի հակամարտության մասին չէ, այլ վերջին ամիսների։ Նրանք ցույց տվեցին որ իրենց խաղաղապահ առաքելություն իրականացնելու ողևեթ զգտում ու մտադրություն ամենևինլ չունեն։ Բայց աչի նշանակում որ Հայաստանը պետք է հրաժարվի իր երկարամյա դաշնակցից, սակայն հայտ է որ արևմուտքն ակտիվորեն աշխատում է տարածաշրջանում ամրանալու ուղ Ռուսաստանից զգուշացնում են անվտանգային երաշխիքներ արևմուտքից սпасել պետք չէ։ Իսկ արևմուտքում էլ հիշում են Արցախաերի իրավունքների մասին, մարդիկ ովքեր ըլքել են Լեռնային Ղարաբաղը, իրավունք ունեն վերադառնալ տուն։ Լրագրողների հետ զրույցում ասել է Ամերիկայի միջազգային հանգների պետդեպարտամենտի մամուլի ծառայության ղեկավար Մեթյու Միլլերը։ Մենք շարունակում ենք հավատալ, որ մարդիկ, ովքեր ըլքել են Լեռնային Ղարաբաղը, իրավունք ունեն վերադառնալ տուն, եթե ցանկանան, եւ նրանց այդ իրավունք Իդեպ Ամերիկայի Միացյալ Նահանգների Կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում այսօր Լեռնային Ղարաբաղի ապագան թեմայով լսումներ են անցկացվում։ Տիգրանուի Կուրգինյանը ժամաներատվական